Ներողություն, ես նորից եկա, կներեք, ման նորից կանեմ ես լայվը։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, ինչպես արդեն ասացի, այս լայվով ես ուզում եմ դիմեմ երկրի վարչապետ եւ գերագույն հրամանատար Նիկոլ Փաշինյանին։ Վարչապետ ջան, ես գիտեմ, որ դուք իմ լայվը կամ նայելու եք, կամ ձեր շրջապատի մարդիկ նայելու են եւ ձեզ փոխանցեն, եւ ես ակնկալում եմ, որ դուք ճիշտ գնահատական կտանաք այս լայվին եւ մենք կստանանք մեր պատասխանները։ Ես շատ զանգեր եմ ստանում Սփյուռքի բոլոր համայնքներից եւ Հայաստանից, ովքեր ինձ հարցնում են ձեր որպիսության մասին, ձեր ստորագրած կոնտրակտի մասին եւ ընդհանրապես եւ ձեր ընտանիքի մասին եւ հետագա քայլերի մասին։ Եվ ես անկեղծորեն խոստովանում եմ, որ ես այս բոլոր հարցերի պատասխանները չգիտեմ, քանի որ դուք այն մեզ չեք բարձրաձայնում։ Ես նայում եմ ձեր էջում եւ տեսնում եմ, որ երկուշաբթի օրը առավոտյան 7:22-ին դուք ուրեմն ստատուս եք գրում, որ մարտերը Շուշիում շարունակվում են, եւ այդ նույն օրը, ընդամենը 6 ժամ հետո, դուք գրում եք, որ դուք ստորագրել եք կոնտրակտը։ Ու ինձ համար մութ է, թե ինչ է կատարվել այդ ընթացքում եւ ինչու է տեղի ունեցել այս փոփոխությունները։ Դուք ասում եք, որ ստորագրել եք այդ կոնտրակտը մարդկային կյանքեր փրկելու համար։ Ձեզ մեղադրում են, ասելով, որ դուք դրա մասին չեք ասել եւ գաղտնի եք ստորագրել։ Ես էլի նայելով ձեր էջը, նայում եմ ձեր լայվերից մեկը, որտեղ դուք ասում եք, որ դուք շատ ցավալի փողզիջումների եք գնալու։ Եվ հետո նորից եք լայվանում եւ ընդհանրապես ուրիշ բան եք խոսում։ Ես ուզում եմ հասկանամ, ինչ է կատարվել, ինչ է կատարվում այս երկու լայվերի ընթացքում։ Դուք անընդհատ մեզ ասում եք, որ մենք հաղթում ենք, Սփյուռքը լսում է ձեր մեսեջը, որ մենք հաղթում ենք ու մենք այն ուրեմն փոխանցում ենք բոլորին։ Եվ հետո պարզվում է, որ մենք ոչ միայն պարտվում ենք, այլ մեզ կոտորում են, որովհետև դուք ասում եք, որ դուք մարդկային կյանքեր փրկելու համար եք ստորագրել այդ կոնտրակտը։ Ես ուզում եմ հասկանամ, ինչա կատարվում, ես ասելով նկատի ունեմ մենք, իմ թիմը, Սփյուռքը, Հայաստանը, բոլորս, միասնական վերցրած։ Ես ես փոխանցում եմ այն բոլորի, ուրեմն, սրտի հարցերը, որոնք ինձ տալիս են ու ես ձեզ հիմա փոխանցում եմ, որովհետև մենք ոչ մեկս այս հարցերի պատասխանները չգիտենք։ Եթե մենք պարտվում էինք, ինչի չէիք ասում, որ մենք պարտվում ենք։ Որովհետև եթե դուք ասեիք, Սփյուռքին ասեիք, որ մենք պարտվում ենք, միգուցե Սփյուռքը ընդհանրապես ուրիշ տարբերակ կգտներ ձեզ օգնելու։ Հնարավոր է մի գիշերում հավաքել $1 միլիարդ, կամ 100,000-ներով կարող էին գային կանգնեին հենց հայաստանցի եւ արցախցի եղբայրների կողքին կռվելու համար, քանի որ հայրենիք չունեն տալու։ Ինչի չենք իմանում մենք այս ամենի մասին, նախապես։ Չեք ասել, սխալ ա եղել, չեք խոսել ժողովրդի հետ, հիմա խոսեք, հիմա ասեք, որ հասկանանք ինչ ունենք։ Այսօր ինձ շատ հարցեր են տալիս, եւ ես չգիտեմ ինչ պատասխանեմ, քանի որ ես ինքս չգիտեմ, ես ուր եմ եթում։ Մենք թիմով նստում քննարկում ենք ու մենք չգիտենք, մենք ուր ենք եթում։ Ինչ ունենք, որտեղ ենք այս պահին եւ ուր ենք շարժվում։ Եթե պիտի ստորագրվեր այդ կոնտրակտը, ինչ պատահեց, որ փոխվեց այդ ամեն ինչը եւ արագ ստորագրվեց առանց ժողովրդի հետ քննարկելու։ Ընդդիմությունը նախկիններն են։ Դե մենք գիտենք ինչի համար են այդ ամեն ինչը ասում, բայց
Իրանք մի բան ճիշտ են ասում։ Դուք միշտ քննարկել եք ձեր քայլերը ժողովրդի հետ։ Դուք միշտ բաց եք եղել մեզ հետ։ Ինչի համար այս անգամ բաց չեք եղել։ Եթե դուք գայիք եւ ասեիք, ոչ, մեզ կանգնացել են փաստի առաջ ժողովուրդ ջան, էսա կատարվում, ժողովուրդը ինքը քեզ կողորթեր, պարոն գերագույն հրամանատար, պարոն վարչապետ, կասեր միգուցե մենք ուզում ենք կոտորվենք եւ ձեր վրա չեր ընկնի պատասխանատվությունը։ Երկրի նախագահը չի իմացել այս կոնտրակտի մասին, հայտարարում է ինքը։ Ինչի չի իմացել երկրի գերագույն հրամանատարը։ Ինչն է ձեզ ստիպել շուտապույտ ստորագրել այս կոնտրակտը։ Եվ ընդհանրապես вообще մենք ինչ ենք ստորագրել։ Կա այս հարցերի պատասխանները։ Քանի որ չկա ինֆորմացիա, կա ինֆորմացիայի վակյում։ Եվ այդ ինֆորմացիան լցվում է տարատեսակ, ոչ ճիշտ ինֆորմացիայով։ Արայիկ Հարությունյանին սպանել են, զալոժնիկ են վերցրել, ձեզ ստիպում են, լայվերը ատրճանակի փողի տակ եք անում, ձեր երեխաներին առևանգել են։ Հիմա ինչ է կատարվում, պարոն վարչապետ։ Այս լուրերից կեսից շատը հերքվում են։ Իմիջայլոց, ինձ այսօր 15 հոգի զանգել Արայիկ Հարությունյանը այսօր սպանել են թե չէ, ես ասեմ, որ չեն սպանել։ Ինձ հասած նորություններով նա ողջ է։ Ասեմ, որ հանգստանաք, սելի արինակիցներ, որ էլ չզանգեք, որտեղ ես գիտեմ, որ ամբողջ գիշեր ես զանգեր եմ ստանալու այդ թեմայով։ Պարոն վարչապետ, ես ուզում եմ, որ մենք ուզում ենք հասկանալ։ Մենք, իմ թիմը, Սփյուռքը, Հայաստանի ժողովուրդը այսօր մնացել է երկու քարի արանքում, որովհետև այդ վաճումը լսում են ամեն տեսակ աղբով, քանի որ մենք չունենք այդ ինֆորմացիան։ Ճիշտը, որ կարող են բացահայտել միայն դուք։ Նախկին ռևանշիստները օգտագործելով այդ ինֆորմացիոն վակյումը, խաղալով մարդկանց զգացմունքների հետ, երկիրը տանում է ներքին ցնցումների։ Ժողովուրդ կա, որ հրապարակում հավաքված, գոռում է, որ դուք դավաճան եք, բանակը ձեզ հետ միասին կանգնած, ասում է դավաճան այդ ցուցարարներն են։ Հիմա կա մի ժողովուրդ մի ամբողջ զանգված, որ չգիտի ինչ անի։ Մնացել է երկու քարի արանքում։ Դավաճան, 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 ով է դավաճան այստեղ։ Ինչ է կատարվում։ Ասեք հասկանանք, որ իմանանք մենք ինչպես օգնենք կամ չօգնենք։ Հարցեր եմ ես ուզում ձեզ տամ։ Շատ կարևոր։ Այս հարցերի ձեր պատասխանից, կամ ոչ պատասխանից, կամ ադեկվատ պատասխաններից, կամ ոչ ադեկվատ պատասխաններից, կախված է լինելու իմ, մեր և մնացածի հետագա քայլերը։ Այսօր Սփյուռքի տարբեր համայնքներ ինձ զանգում են տարբեր ծրագրերով, որ ինձ հարցը թե ուր ենք գնում չգիտեն, որովհետև իրանք էլ ինձպես ունեն հարցեր ու չունեն պատասխաններ։ Հարց համար առաջին, որտեղ եք դուք հիմա։ Եթե անվտանգության խնդիր չկա, խնդրում եմ ասեք, որտեղ եք դուք հիմա։ Հարց համար երկրորդ, որտեղ է ձեր ընտանիքը։ Եթե էլի անվտանգության խնդիր չկա, խնդրում եմ պատասխանեք, որտեղ է ձեր ընտանիքը։ Հարց երրորդ, որն էր մեր նախնական պլանը։ Եթե մենք կռվում էինք մինչև վերջ, ապա ինչու չեղավ մոբիլիզացիա։ Ինչի չհայտարարվեց մոբիլիզացիա։
Ինչի չասվեց, որ մենք պարտվում ենք, բայց միջև վերջ կռվելու ենք, որ սփյուռքը հասկանար, ինչ պետք է անի։ Միգուցե թողներ դրամահավաքը, վերցներ զենքը ու գար ձեզ հետ կռվելու։ Եթե չէինք կռվելու, ապա ինչու սկզբից մտանք միջև վերջ կռվի մեջ։ Եվ եթե սկզբից կռվելու ենք, հետո հասկացանք, որ չենք կռվելու, որ պահին եղավ այդ հասկանալու պրոցեսը, ինչ կատարվեց, որ դուք կայացեցիք այդպիսի որոշում։ Պարզ խոսեք մեզ հետ, պարոն վարչապետ, անկեղծորեն, ինչպես միշտ եք եղել ձեր ժողովրդի հետ։ Ինչա կատարվում, ինչա կատարվել ու ինչա կատարվելու։ Կբացատրեք, ինչ կոնտրակտ ենք ստորագրել։ Քանի որ ինչպես հասկանում եմ, կոնտրակտին միայն դուք եք մոտիկից ծանոթ, մնացածը սպեկուլացիաներ են, տարբեր ինֆորմացիոն տեղերից վերցրած, որ հնարավոր է ճիշտ չլինեն, որտեղ մենք գիտենք, որ ադրբեջանական մանիպուլյացիոն քարոզչը մեքենան լցնում է այդ վակյումը տարբեր ինֆորմացիայով, ինչպես նաև ռևանշիստները, որոնք ունեն իրենց քաղաքական նկրտումները, որոնք հնարավոր է ուղղորդեն ժողովրդին սխալ ուղղությամբ։ Ուստի դուք պետք է խոսեք, ինչ ենք ստորագրել, որոնք են այդ կոնտրակտի պայմանները, ինչ ստատուս է ստանում Արցախի ժողովուրդը, ինչպես է արցախցին ապրելու հունվարի 1-ից 2021 թվականի, ով է լինելու իր դատավորը, քաղաքապետը, որոշում կայացնողը, ինչպես եք պատկերացնում դուք այդ կյանքը Արցախի ժողովրդի համար։ Ձեզ մեղադրում եմ, որ դուք կապիտուլացիոն պայմանագիր եք ստորագրել։ Արդյոք դա այդպես է, թե ոչ։ Եվ ինչու ենք մենք նոր կռվախնձոր ստեղծել Սյունիքի մարզում։ Ինչ հետևանքներ կարող են դրանք ունենալ մեր ժողովրդի համար։ Ինչպիսի ստատուս ունի ռուս-թուրքական, ուրեմն մանիտորինգ սեկտորը, կա այդպիսին եւ ինչ կարգավիճակով է այն լինելու Արցախում։ 5 տարի հետո ինչպես եք տեսնում դուք արցախցու կյանքը կամ հայաստանցու կյանքը։ Դուք խոսում եք դավադրությունների մասին։ Ովքեր են դավադրություն կազմակերպողները, հրապարակե կանոններ։ Քանի հոգի են ձերբակալված այս պահին, ռազմական իրադրությունից ելնելով։ Որտեղ է Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Վիտալի Բալասանյանը եւ այլոք ում անունները այսօր տալիս են որպես դավադիրներ։ Որտեղ են այս մարդիկ ու ինչ կարգավիճակում։ Խոսվում է գեներալների նահանջի եւ դավաճանության մասին։ Ովքեր են այս գեներալները, քանի հոգի են ձերբակալված եւ արդյոք ռազմական ոստիկանությունը զբաղվում է նրանց հարցով։ Ասում են, ես չգիտեմ դուք ասում եք թե չէ, բայց եղել է նահանջի հրաման։ Արդյոք եղել է նահանջի հրաման։ Եթե չի եղել, հերքեք, պաշտոնապես։ Եթե եղել է, ով է տվել այդ հրամանը։ Գենշտաբից է եկել այդ հրամանը, թե գեներալները ինքնակամ են քաշել զորքը հետ եւ ինչ պատճառով։ Պարզել է արդյոք ռազմական ոստիկանությունը։
Դուք ասում եք, որ զորքին փոխարինողներ չեն եղել։ Մենք լսել ենք դա նաև այլ աղբյուրներից։ Եվ նաև զորքից, ովքեր լայվեր են անում եւ ասում են դրա մասին, բացահայտ։ Բայց նաև մենք լսել ենք, որ մարդկանց կանչել են վայնկոմատներ, նստացրել են ժամերով տուն են ուղարկել, հետո նորից են կանչել, նորից են տուն ուղարկել ինչ այդ բառը չեմ կարում գտնեմ, անորոշ ժամանակով։ Հիմա ուզում եմ հասկանամ, ձեր վայնկոմները բարեխեղճորեն աշխատել են, թե ոչ, որպեսզի փոխարինեն զինվորներին, եւ եթե ոչ, քանի հոգի են պատժվել անբարեխիղճ աշխատանքի համար։ Ինչպես է ստացվել, որ կամավորները կարողացել են հասնել դիրքեր, բայց պրիզիվով եկածները հետ են ուղարկել տուն ու չեն հասել դիրքեր։ Որտեղ չի բռնում էսի, պարոն վարչապետ, որտեղ է կատարվել դավադրություն եւ ովքեր են այս ամեն ինչի ետևում կանգնած։ Ինչու փոխարինեք չի եղել մեզ զորքին, ինչու չի հայտարարվել մոբիլիզացիա։ Արդյոք հետա խուզել եք այս հարցը, քննել եք այս հարցը ռազմական ոստիկանությունում։ Հարց, որ շատ կարևոր է այս պահին։ Այս կոնտրակտից ելքի ճանապարհ կա։ Կա արդյոք փոփոխության ճանապարհ այս կոնտրակտին։ Որն ալնելու մեր հաջորդ քայլերը։ Եթե առաջնորդվելու ենք այս կոնտրակտով, որ ստորագրել ենք։ Ինչպես եք տեսնում հաջորդիվ քայլերը։ Ուր ենք գնում։ Ունենք արդյոք ապագայի ծրագիր։ Ինչ է լինելու Արցախցու կյանքը 5 տարի հետո, կամ Հայաստանցու կյանքը 5 տարի հետո։ Դուք քննարկել եք այդ տարբերակները, այս ստորագրելուց առաջ այս կոնտրակտի։ Պարոն վարչապետ, ես ուզում եմ հասկանալ։ Իմ թիմը ուզում է հասկանալ։ Սփյուռքը ուզում է հասկանալ։ Հայաստանի ժողովուրդը ուզում է հասկանալ, Արցախի ժողովուրդը ուզում է հասկանալ, եւ մենք չենք ուզում սա լսենք նախկին ռևանշիստներից, որոնք հայտնի են արդեն իրենց դավաճանություններով, մենք ուզում ենք դա լսեն ձեզանից, որպեսզի հասկանանք ինչ է կատարվել։ Այս ժողովուրդը խի է մնացել անտեր, ուր է գնում։ Ինչի են այս ժողովուրդում նորից ուզում առաջնորդեն նախկինները։ Ով է պատասխանատվություն կրում այս իրավիճակի համար։ Ուր են տանելու այս երկիրը այս նախկինները։ Ես դեմ եմ նախկիններին։ Նախկիններին վերադարձ պիտի չլինի։ Նախկիններին եւ դավաճաններին տեղ չկա Հայաստանում։ Անկախ նրանից նախկինա թե ներկա։ Հայաստանը արժանի ժողովուրդ է ու պիտի ունենա արժանի առաջնորդներ։ Մեղք կա այս ժողովուրդը։ Պատասխան տվեք ինչ է կատարվում։ Ասեք մեզ ինչ է կատարվում։ Որ մենք հասկանանք ինչպես օգնենք, դուք կորցնելու էլ բան չունեք, պարոն վարչապետ։ Բացատրեք, որ մենք հասկանանք, մենք ինչ անենք, օգնենք կամ չօգնենք, թե հեռու մնանք, թողնենք Հայաստանը իր ներքին հարցերը լուծի։ Եթե ձեզ պարտադրվի հրաժարական տալ, որ շատ ուժեղ ակտիվ ձևով այսօր աշխատում են շատ ուժեր, դուք պարտավոր եք կանխել նախկինների վերադարձը եւ պաշտպանել այս ժողովրդին նախկիններից եւ դավաճաններից։
Դուք ունեք պարտավորություն այս ժողովրդի առաջ, որ ձեզ վրա վերցրել եք 2 տարի առաջ ու չի կատարվել մինչև այսօր։ Ես սա անձնապես ձեզ խնդրում եմ իմ ժողովրդի համար։ Պաշտպանեք ժողովրդին նախկին դավաճաններից եւ ռևանշիստներից։ Մի թույլ տվեք երկիրը տանեն ներքին ցնցումների, օգտվելով այս քաոսային իրավիճակից, օգտվելով ժողովրդի էմոցիոնալ վիճակներից։ Դուք որպես երկրի վարչապետ պարտավոր եք պաշտպանել այս ժողովրդին, որ ձեզ ապավինում է միջև հիմա։ Ձեր պատասխաններից, adekvat պատասխաններից եւ նույնիսկ ոչ պատասխաններից կախված է մեր հետագա քայլերը։ Մի պարալիզացրեք Սփյուռքին, նրան զրկելով ինֆորմացիայից։ Մի պարալիզացրեք մեր ժողովրդին, նրան զրկելով ինֆորմացիայից։ Արայիկին չեն սպանել, մի պանիկա տարածեք։ Ինձ հասած տեղեկություններով նա ողջ է։ Տեսնում եք, պարոն վարչապետ, ուշադիր նայեք կոմենտներին։ Ինչ է կատարվում։ Ու քանի չկա այս ինֆորմացիան, շարունակվելու է կատարվել այս քաոսային իրավիճակը։ Ասեք, խնդրում եմ ձեզ։ Ես իմ անունից, իմ թիմի անունից, Սփյուռքի անունից խնդրում եմ ձեզ, պատասխանեք այս հարցերին։ Տվեք մեզ ուղղություն հասկանալու իրավիճակը, որպեսզի կարողանանք օգնենք մեր հայրենիքին։ Մենք պարտավոր ենք մեր ժողովրդին պաշտպանենք եւ օգնենք։ Սփյուռքը իր վրա այդ պարտավորությունը վերցրել է։ Օգնենք մեզ հասկանալ ինչպես։ Մենք չենք կարող այլևս այս իրավիճակը տանել։ Դուք խոսում եք, բայց չեք բացում ճակերտները։ Սպառնում են ձեզ։ Ովքեր։ Ինչպես։ Ասեք իմանանք։ Սփյուռքը ճանապարհ կգտնի լիկվիդացնելու այդ արգելքները։ Օգնեք մեզ, օգնենք ձեզ։ Խնդրում ենք։ Երևի այսքանը։ Կսպասեմ անհամբեր ձեր պատասխանին։ Մենք բոլորս անհամբեր շունչներս պահած սպասելու ենք ձեր պատասխանին, պարոն վարչապետ գերագույն հրամանատար։ Ներկայացրեք իրավիճակը բոլոր մանրամասներով, որպեսզի մենք հասկանանք ինչպես գործենք։ Սփյուռքում բոլորը ոտքի են կանգնել օգնելու, բայց չգիտեն ինչ անեն։ Ասեք ինչ է կատարվում, միգուցե Սփյուռքից 100,000-ներով մարդիկ գան այդտեղ։ Ասեք ինչ է կատարվում, գումարով օգնենք Հայաստանին։ Ասեք ինչ է կատարվում, օգտագործենք միջազգային լծակները։ Ներկայացրեք մեզ ինչ է կատարվում եւ ինչպես է լինելու հաջորդիվ մեր ժողովրդի ճակատագիրը, Արցախի ժողովրդի ճակատագիրը։ Մենք պատրաստ ենք օգնել Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը եւ մեր հայրենիքին ու մեր ժողովրդին։ Մենք պատրաստ ենք։ Ինչպես։ Ինչ է պետք անել։ Կան այս կոնտրակտից ելքի ճանապարհներ, կան փոփոխության ճանապարհներ։ Շնորհակալություն, որ դիտում եք։ Ես շնորհակալ եմ ձեզ, որ նայեցիք այս վիդեոն, նաև իմ բոլոր դիտորդներին շնորհակալ եմ, որ նայեցինք, եւ նաև կոչ եմ անում, սիրելի հայրենակիցներ, ցույցերով, ներքին ցնցումներով երկիրը չի գնալու խաղաղության կամ ստաբիլիզացիայի։
Մենք ունենք այն ինչ ունենք ու պետք է հիմա սթափ դատելով ինֆորմացիա վերստելով հասկանալ ուր գնանք։ Էմոցիաները դուրս հանելով, ցույց անելով, մեկին խաբության նոխած դարձնելով մենք չենք օգնելու մեզ։ Ես ուղղակի կոչ եմ անում, որ պահպանենք հանդարտություն եւ լսենք այս ամենի պատասխանները։ Եվ նոր շարունակենք։ Մենք Սփյուռքը մեր հայրենիքի կողքին է, մեր ժողովրդի կողքին է։ Մենք միասնական ենք եւ այդպես էլ շարունակելու ենք։ Շնորհակալություն, որ նայում եք, հաջողություն ձեզ։